Պարոն Աբրամյան, եթե կարելի է, սկսենք այս հայտարարության նախագծից, հա, ինչն էր այդպես, բանկաների սրտով չէր, որ այդպեսի արձագանք ստացա։ Հայտարարության տեքստը, նախագիծը հրապարակվել է, սրա մասին տարբեր առիթներով խոսել ենք։ Տեսեք, առիթը դա հայրենական պատերազմում հաղթանակի 80-ամյակն է, որը բավականին մեծ միջոցառումներով աշխարհի տարբեր հատվածներում նշվում է։ Ու յուրաքանչյուր երկիր իր մասնակցության չափով, համամասնությամբ, ըստ էության միջոցառումներ է իրականացնում։ Հիմա հայ ժողովուրդը այդ հաղթանակը տարել է սովետական միության ժամանակահատվածում, եղել է այն ժողովուրդներից, որոնք սովետական բանակի ընդհանուր կազմում մասնակցություն ունեցել այդ պատերազմին եւ բնականաբար ֆաշիզմի դեմ այդ հաղթանակն էլ իրենց մասով նաեւ կիսում են նաեւ հաջողությունը եւ հաղթանակները։ Հայ ժողովրդի մասնակցությունը նաեւ արտահայտվել է ոչ միայն բուն սովետական Հայաստանի տարածքում, այլ նաեւ այլ հանրապետությունում ապրող հայերի մասնակցությամբ Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, այլուր, այսինքն բոլոր այն ճամբարներում, որոնք մի փուլի իրար հետ համախմբվեցին եւ այդ ամբողջական հաղթանակը տարան։ Հիմա ինչով էր նաև առանձնահատուկ հայ ժողովրդի մասնակցությունը, նրանով, որ ժողովուրդների իրենց թվի համամասնությամբ, երբ որ նայում ենք մասնակցություն, հետագայում զորահրամանատարներ, նաև հերոսների թիվ, ապա ակնհայտորեն հայ ժողովուրդը բավականին բարձր դիրքերում է իր ունեցած զորահրամանատարներով, մարշալներով, 100-ից ավելի հերոսներով, եւ բնականաբար այս հաղթանակը որևէ ձևով մեզ չի կարող շրջանցել։ Հիմա որն է այստեղ տարակուսանք առաջացնում, այն հանգամանքը, որ հայ ժողովրդի մասնակցությամբ տարած հաղթանակը, ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը ուղղակի եւ անուղղակի ձևով փորձ է արվում ներկայացնելու որպես պրո-ռուսական որևէ ինչ-որ նախագծի շրջանակներում, ներկայացնելով, որ սա արվում է ոչ թե հայ ժողովրդի մեծ ներդրումը ներկայացնելու, այլ ռուսական կողմին որոշակի ռևերանսներ անելու համատեքստում, ինչը նաև զարմանալի է այն տեսանկյունից, որ այդ միջոցառումներին նաև իրենց մասնակցությունը Հայաստանի իշխանությունը բերել է իր քաղաքական ղեկավարի միջոցով, որովհետև Մոսկվայում տեղի ունեցած զորահանդեսին մասնակցություն է ունեցել նաև իշխանությունը իր բարձրագույն մակարդակով։ Այսինքն երկակի բան է այստեղ ստացվում, չէ՞։ Այն միջոցառումներին, որին մասնակցում է իշխանությունը, դա զուտ իրավիճակային է կամ միջոցառման մասնակցություն է, որին մասնակցում է այլ ուժ, հատկապես եթե իրանք ներկայացնում են ընդդիմադիր դիրքորոշումներ, ապա նրա մասնակցությունը ունի աշխարհաքաղաքական կամ ինչ-որ նախընտրական տրամաբանություն։ Սա այն դեպքում, երբ որ սա պատահական չէ, որովհետև մի երկու շաբաթ առաջ էլ հանրապետականը հաղթանակի 80-ամյակի շրջանակներում նաև Մոսկվայի միջոցառման էր մասնակցում, որի տեսանյութերը կարծում բոլորը տեսել եք, որտեղ ելույթի հնարավորություն էր նաև Էդուարդ Շարմազանովը, հանրապետականի գործադիր մարմնի անդամ, եւ կարծում եմ ադրբեջանցիների պատասխանը եւ առհասարակ հայ ժողովրդի մասնակցության մասը քաղաքական, պատմական եւ բոլոր առումներով մաքսիմալ հասկանալի եւ մատչելի ներկայացած, եւ ես չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ այլևայլություններ կան, որոնք պետք է գտնել եւ առաջ մղել։ Իհարկե, ես հասկանում եմ, որ այնտեղ խնդիր ունեն իրենք նաև կապված նրա հետ, որ պատմական կապ եւ ինստիտուցիոնալ հիշողության հարց է դրվում, որովհետեւ տեքստում նշված է, որ հայրենական պատերազմի նաև ժառանգներն էին հետագայում, որ անկախության առաջին օրերին, ազգային ազատագրական պայքարի առաջին օրերին նաև Շուշիի ազատագրմանն էին մասնակցում, որովհետև տարեգրությամբ այդ օրերը նաև համընկնում են, եւ բնականաբար այդ պատմական հիշողությունը որևէ ձևով, որևէ իշխանություն, որևէ դրդապատճառից ելնելով չի կարող պարզապես խմբագրել։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ հայտարարության քաղաքական մասը, հատկապես ընդգծված, վերաբերում էր ֆաշիզմի, նացիզմի այսօրվա դրսևորումներին, եւ այն, որ Արցախի նկատմամբ տեղի ունեցավ ագրեսիա, տեղի ունեցավ էթնիկ զտումների քաղաքականություն, դրանք այսօրվա նեոֆաշիստական դրսևորումներն են, որոնք որևէ ձևով, որևէ պատասխանատվության չեն ենթարկվել։ Հիմա այս պարագայում վերցնել հայտարարությունը, ներկայացնել ամենատարբեր աշխարհաքաղաքական կամ առավել եւս նախընտրական տրամաբանությունների շրջանակներում որևէ ձևի բնականաբար հասկանալի չէր։ Նույնն է, որ հիմա Ազգային ժողովի ցանկացած նախագիծ ասես, որ դա ոչ թե բխում է երկրի այս պահին բնականոն գործունեության առաջնահերթությունից, այլ բոլորը կրում են նախընտրական տրամաբանություն։ Ովքեր ծանոթ են տեքստին այդ հայտարարության, որը շրջանառվում է եւ այսօր նաեւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում քննարկման էր ներկայացվել, իր համար կարծում եմ իր հարցերի պատասխանը նաեւ այդ ձևով գտնեմ։ Եթե կողմ քվեարկեն, այսպես արևմտյան որոշ երկրներ, իրենց էլ այսպես այդ ռսի շպիոնի դրոշմը կարող են դնել, ինչպես իրենք որոշ ընդդիմադիրներ են, այսպես ասում։ Դա էր նաև իրենց մտահոգությունը, ինչ որ խնդիրներ ունեին, այսպես եվրոպական որոշ երկրներ, այսպես հավաքական արևմուտք ասել, հիմա մի քիչ կորցրել է իր իմաստը։ Թեև իրենք փորձում են սա ներկայացնել որպես տենց Մոսկվայից եկած տրամադրությունների համատեքստում, բայց այստեղ խնդիրը կարծում եմ իրենց ոչ այնքան այն հանգամանքն էր, որ դա բերեին կապեին մեր գործունեության հետ Մոսկվայի հնարավոր ազդեցությունը, այլ սա իրանց համար առիթ էր նաև հակառուսական բնույթի ուղղակի եւ անուղղակի հայտարարություններ հնչեցնելու ու որոշակի նաև դրվագներով են միգուցե նաև որոշակի թշնամական վերաբերմունք արտահայտելու, թե ինչու այս կամ այն կետը, ձևակերպումը սովետական միության ժամանակահատվածում չեք ընդգրկել եւ այլն։ Ի դեպ ես այնտեղ մի հատկանշական օրինակ էլ բերեցի, որին դուք ներկա եք, երբ որ կապ են փորձում, ասում են, ո՞րն է կապը 45 թվականին տարած հաղթանակի եւ պայմանական 92 թվականն։ Այսինքն մեր ժողովուրդների պատմական հիշողությունը ինչով է ձևավորվում կամ ինչով է արտահայտվում, կամ կապը ես նույնիսկ տարա Սարդարապատի ճակատամարտ, որտեղ Հովհաննես Բաղրամյան դեռևս երիտասարդ տարիքում մասնակցում էր Սարդարապատի ճակատամարտում, հետագայում արդեն գեներալի մարշալի կարգավիճակում երկրորդ աշխարհամարտի տարիներին մասնակցում էր հայրենական մեծ պատերազմի եւ այլն։ Այսինքն, երբ որ մենք որտեղ այդ կապը մեր պատմության, մեր ավանդույթների, որոնք դրված են նաև այդ բանակի եւ հաղթանակների այդ կամքի վճռականության հիմքում, երբ որ մենք դա կորցնում ենք, մենք կորցնում ենք նաև որպես պետություն եւ որպես ժողովուրդ նաև մեր դիմադրողականությունը։ Իհարկե իշխող ուժի քաղաքականության հիմքում նաև դա է դրված՝ խմբագրելու պատմությունը, ակնհայտ իրողությունները, որոնք ոչ ներսում, ոչ դրսում քննարկման չեն ենթարկվում, բայց մեկ էլ ինչ-որ պահին ստացվում է, որ դա իշխող ուժի համար դարձել է քննարկման առարկա։ Երեկվա ազգային ժողովի վեճին անդրադառնանք, որովհետև իշխանությունն ասում է, որ ընդդիմությունը մեզ հասցրել է դրան, որ մենք նման բառապաշար օգտագործենք և կայագոչում է ընդդիմության հայտարարությունները։ Այս իրավիճակում նախ հնարավոր է շարունակել ազգային ժողովում նիստերի մասնակցելը, հարց ու պատասխանի մասնակցելը, դուք ի՞նչ կարծիք ունեք։ Մենք մեր ֆրակցիան հարց ու պատասխանին չի մասնակցում, դուք տեղյակ եք, հատկապես 22 թվականից հետո մեր երկու գործընկեր ֆրակցիաների միջև կա որոշակի մարտավարական փոփոխություններ եւ այն պատկերացումների շուրջ, թե ինչպիսին մեր մասնակցությունը պետք է լինի խորհրդարանում, եւ դրանով պայմանավորված 22 թվականից հետո, դիմադրության շարժումից հետո, երբ որ խորհրդարանում գործունեությունը մեր շարունակվում էր, մենք մեր ֆրակցիան որոշակի վերափոխումներ իրականացրեց իր մոտեցումները եւ սկսած եւ հարց ու պատասխանի այդ մոտեցումից, ֆորմատից եւ վերջացրած տարբեր հարցերի շուրջ, ոչ առաջնահերթություն ներկայացնող հարցերի շուրջ, առհասարակ իրենց հետ դիսկուրսի չմտնելու այդ տեսանկյունից։ Այն ինչ որ երեկ խորհրդարանում դրսևորում էր, դա բավական այլանդակ դրսևորում էր, որը հարիր չէ որևէ խորհրդարանին։ Հիմա գիտեք, յուրաքանչյուրը իր հայտարարությունը, իր խոսելավեճը բերի կապի այս կամ այն մարդուն, դա որևէ ձևից չի բխում տրամաբանությունից։ Յուրաքանչյուրը իր կերտվածքին համաձայն է գործում, աշխատում, գործունեություն ծավալում, եւ եթե մարդու ներսում չկա այդ սահմանը, որը շատ դեպքերում խորհրդարանում հատվում է, ապա այդ մարդը տարբեր առիթներով այդ սահմանը հատելու է եւ այդպիսի դրսեւորում էլ ստանալու է։ Մեծ առումով այն ինչ որ տեղի ունեցել մեր խորհրդարանում, անընդհատ տարբեր փուլերում դրսևորվել է, որ անընդհատ հրահրվել է իշխանության կողմից եւ իշխանությունը հատկապես ագրեսիվանում է այն իրավիճակում, երբ որ խնդիր ունի ամեն գնով պաշտպանելու սեփական քաղաքական առաջնորդին եւ հենց այն իրենց շատ սիրած նախընտրական տրամաբանության ներքո, որովհետեւ հեռու չեն ժամանակները, երբ որ մենք կմտնենք նաեւ նախընտրական ժամանակահատված իրավիճակի բերումով եւ յուրաքանչյուրը փորձում է արևի տակ իր տեղը գտնել եւ յուրաքանչյուրը, որքան մոտենա 26-ի շեմը, փորձելու ավելի շատ իր առաջնորդին ցույց տալ իր հավատարմությունը եւ իր նվիրվածությունը։ Դա դրա նաեւ դրսևորումներից մեկն էր, էլի։ Պարոն Աբրամյան, դուք միայն իշխանության պահվածքն եք գնահատում այլանդակություն, թե նաև Լևոն Քոչարյանի։ Մենք խոսում ենք դրսևորումների մասին, մենք խոսում ենք խորհրդարանում տեղ գտած բարքերի մասին, որը հրահրվում է իշխանության կողմից, որի արտացոլումը եղել է նաև երեկ, բայց դա չի եղել ոչ առաջինը, ոչ էլ վերջինը, եւ իմ գնահատականը ես արդեն հնչեցրեցի տեղի ունեցածի հետ կապված։ Երկու կողմին է բաժանում։ Ես մեծ առումով նիստին էլ չեմ մասնակցություն էլ չեմ ունեցել, ճիշտն ասած, նաև տեսանյութերով եմ հետևել, բայց ակնհայտորեն դա հրահրվեց իշխանության կողմից։ Ո՞ւմ արածներ ես ձեզ դիտած տեսանկյունից, Իշխանության։ ո՞ւմ արածները այլանդակություն։ Իշխանության դրսևորած այդ հավաքական առումով։ Իսկ ընդդիմադիր պատգամավորների հայհոյանք հնչեցնելուն ինչ գնահատական եք տալիս։ Ես հայհոյանք չեմ լսել, ով ընդդիմադիրներից, դահլիճում չեմ եղել։ Ես տեսել եմ այն ինչ որ տեսանյութով, չէ, ես եղել եմ, տեսել եմ այն ինչ որ տեսանյութերով արտահայտված է եղել ելույթներով։ Եվ ինչ եք կարծում, Արսեն Թորոսյանը եւ Լևոն Քոչարյանը պետք է իրենց այդ պահվածքի համար մանդատներից հրաժարվեն, թե ոչ։ Ես հիմա գնահատական չեմ ուզում հնչեցնել, յուրաքանչյուր ինքն է որոշում, թե ինչպես իր վարքը դրսևորե եւ ինչպես իր գործունեությունը ծավալի։ Ես ոնց որ համարում եմ, որ պետք է ճիշտն է, ոնց որ վարվում եմ, դա արտահայտված է իմ գործունեության մեջ։